Չերսի մածավ, որ իրանք պատրաստում են համագումարի, ասեցին միջև բանը ապրիլի 10-ի կողմերը, առաջ է 10-որյակում, համագումար են անելու, այդենց էլ վերջնական ուրեր ճշտված չի, բայց գնալու են արդեն համագումարի։ Իսկ անհրաժեշտություն է, որ երկրապահը լինի։ Իհարկե, երկրապահը պետք է լինի նորացված ձևով։ Եթե այն հին երկրապահները, որոնք եղել են ու կան, խոսքս ղեկավար կազմի մասին է, որ ոչ մի բան չի փոխում, նրանք մնալու են, ուրեմն ես այդ իմաստը չեմ տենում, պետք է նորացվի, թարմացվի, այն հինը պետք է վերացնեն, այն հին սովորությունները պետք է վերանան, ու այդ տղաները, որ հիմի իրենք կան, նորից կազմակերպում են, եթե իրանք կան, առաջ էլ կային, թող կարողանային ինչ-որ բան անեին, թե գցեցին մի մարդու վրա, այդ մի մարդն էր մեղավոր, իրենք մեղավորություն չունեին, դե մի մենք սպասում ենք տենանք, ինչ ձևի են անելու իրանք, եթե լրիվ պետի մնա նույնությամբ։ Այդպիսի բան կա, այն վտանգ տեսնում ենք, պատերազմի մեջ գտնվող երկրում արժե զրկել բոլոր հերոսներին։ Բոլորին չեն արժի զրկում, արժի զրկում են նրանց։ Ինչի մեկը վերեկենում, ասում են Վազգեն Սարգսյանը այս ինչ բանի մասնակից է, մյուսը վերեկենում, այսինքն տեսեք եւ մեռածներին եւ կենդանիներին։ Հա, ես այդ որ ասում են ամեն մեկը մի բան խոսում է, մի բան ասում է, բայց ինչ վերաբերում է, որ նմանատիպ արշավա սկսվի, ես չեմ տենում այդ ասում։ Ես մենք օգանոցում պիտի հանեն Խաչատուրովի նկատմամբ, սա ես Սեյրան Ովանյանի նկատմամբ քրեականություն, ու այսպես շարունակ, մյուսին Արցախում պահանջեցին, պաշտպանության նախարարին հեռացրեցին, եւ այլն, եւ այլն, տեսնում եք այդպիսի բան, թե չեք տեսնում։ Դե մեր ժողովուրդ, ես չեմ տենում այդպես բան, որ բոլորի նկատմամբ վերաբերվում են նույն ձևով։ Դառնալու թերևս ճիշտ կլինի, սկսենք Մեղրուկ իրենց պոստերը լքացած հիմնորներից գործողություններից, սա համարվում է դասալքություն եւ մի շարք փորձագետներ հայտարարում են, որ պետք է ամենախստագույն պատիժը կրեն, անկախ ամենից այն ինչ որ տեղի ունենում, տեղի է ունեցել մինչ այդ, դա որևէ պատճառ չի կարող հանդիսանալ, որ որևէ սպական, որևէ զինվոր լքի իր դիրքերը, համաձայն եք դրա, եթե համաձայն չեք, որտեղ այսպես ասած երկրի հանձնումը սկսում է հենց այդ կետից, սա ինչի առջև ենք մենք կանգնել, ինչ վտանգներ կա այստեղ եւ ինչ քայլեր պիտի ձեռնարկեն իշխանությունները, խնդրեմ։ Ուրեմն ինչ վերաբերում է Մեղրի զորամասում կատարված դեպքին, դա շատ վտանգավոր է մեր երկրի համար, որովհետեւ ընդ որում ներողություն, առաջինը դրա մասին խոսել են ադրբեջանցի, իրենք են տարածել, որ այսպիսի բան կա հայկական։ Այո, դա վտանգավորություն, մեծ վտանգ է մեր երկրի համար, որովհետև ինչ է նշանակում հայ զինվորը դառնա դասալիք։ Դա տեղի ունեցավ անցած դարասկզբին, երբ որ Արևմտյան Հայաստանում Ղարսից լքեցին մեր զինվորները, եւ այժմ մեր տարածքները ինչքան փոքրացան, կորցրեցին տարածքները։ Ներկադրությամբ նույնը կարող է տեղ ունենալ իմի։ Սա առաջին դեպքն է, որ այսքան տարիների ժամանակ տեղ ունեցավ բանակի ստեղծման ուրմանից առաջի դեպքն է։ Դրա համար ես ասում եմ շատ վտանգավոր է, որովհետև կարող է ալիքի նման տարածվել նաև ուրիշ զորամասերում։ Դրա համար բոլորը պետք է խստագույն պատժվեն։ Դա կլինի սպա, դա կլինի զինվոր, բոլորը պետք է խստագույն պատժվեն, որպեսզի նման դեպքեր չկրկնվեն մեր բանակում։ Հարցուներ են այդ կապված, հա, խնդրեմ։ Պարոն Հարությունյան, Արսեն Հովանեսյանը նշել էր, որ սա կարծեք թե 90-ական թվականների բարքերի կրկնությունն է, որպես այդ ժամանակ բանակում եղած մարդ նման դեպք գրանցվել է Վազգեն Սարգսյանի ժամանակ բանակում անգամ այդ ժամանակ։ Ուրեմն 90 թվականներին մենք գտնվում ենք պատերազմի մեջ, եւ չկար այդպես հասկացողություն, դասալքություն, կար պատերազմի ժամանակ նահանջ հասկացողություն, երբ որ դիրք ես պաստողնում, նահանջում ես, հետո նորից
վերադարձնում ես քու նախկին դիրքերը, դա ուրիշ բան է, դասալքություն չի, դա ուղղակի նահանջատեղի ունեցել պատերազմի ժամանակ, որից հետո նույնիսկ վերականգնվել է նախկին դիրքերը. Իսկ ինչ վերաբերում Արծուրն Մանուկյանի ասած նմանատիպ բան չի եղել, նա նաև ուզում է ասի, որ այդ քողականը, հեղինակությունները, խոսքը դրան մասին է հիմնականում, որ եղել են, ոչ, այդ ժամանակ այդպես բան չէր, հիմնականում արդեն նմանատիպ դեպքեր տեղի են ունեցել 2000-ականներից նոր սկսվելա, երբ որ մեր երկիրը, մեր իշխանությունները քողական աշխարհին տեղ տվեցին, արդեն բոլոր ռազմորկաները Հայաստանում էին տեղի ունենում, ու նաև դա մտավ բանակ, այդ ժամանակից արդեն այդ հեղինակությունները սկսեցին նաև բանակում իրենց գործողությունները կատարել, եւ միջև հիմի դրա արդյունքն է, դասալքությունն էլ դրա արդյունքն է, որ կան հեղինակություններ զորամասերում, որոնց պետք է իսպար պետք է վերացվի, բանակում չպետք է լինի այդպես բաներ, բայց կան, տես զինվորական ոստիկանությունը, զինվորական ոստիկանությունը պետք է իր գործն անի, զինվորական ոստիկանությունը զորամասերում ունի իրենց աշխատակիցները, նաև որոնք շատերին վերբովկա են անում զինվորներին, զինվորները երբ որ արդեն հայտնաբերվում են, որ իրենք ռազմական ոստիկանության հետ աշխատում են, կամ պետք է իրենք ինքնասպան լինեն, կամ էլ իրանց սպանեն, այսենց բաներ կա, չէ, մեր առօրյայում, դրա համար պետք է նաև ոստիկանությունը, դատախազությունը նույնպես պետք է աշխատանքներին հետևեն գործողությունները, որպեսի նմանատիպ բարքերը վերանան ընդհանրապես բանակից։ Բաներ, հարցուներ, հարվածում ճա։ Ամերկունյան երբ ասկեսի կարծումներ միջեցին, նույնիսկ Արցախից, որ Արցախը դա պատժելու, Արցախի զորամասեր զինվորներին ուղարկելով դա պատժելու ձև չի, հա, նույնիսկ վիրավորվել էին, ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ դրա հետ կապը։ Ուրեմն նախ ամեն մի հայ երիտասարդ, որը ծառայում է Արցախում, մեծ պատիվ է իր համար, իր ընտանիքի համար, դրա համար իմ թորը իմի ծառայում է Արցախում, ես հպարտ եմ, որ իմ թորը գտնվում է Արցախում եւ պաշտպանում է Արցախը։ Մենք պետք է մի բան հասկանանք, որ Արցախ, Հայաստան, այս պետք է այս տարանջատումը պետք է վերանա ընդհանրապես, մենք ունենք սահմաններ, դա բոլորի սահման, մեր Հայաստանի, հայ ազգի սահմաններն են, դա Արցախցում չի, դա հայիննա, մենք պետք է վերջապես հասկանանք, որ մենք հայերս, որտեղ որ կա սահման, դա հայի սահման է, մենք պետք է պահենք, պահպանենք մեր սահմանները, իսկ ինչի վերաբերում է, որ իրանք մտածում են, թե բանը Ղարաբաղը, Արցախը, դա պատժում են, որ ուղարկում են Արցախ, ես չեմ ընդունում այդ, շատ սխալ է, ընդհակառակ մեծ պատիվաբերում տղաներին, որոնք ծառայում են Արցախ, չենք գնում նոր բանաձևի, ուղղակի մենք առաջարկում ենք վերականգնել հին բանաձևը, ես է հիմնականում, թե իրանք ոնց կընդունեն, ինչ ձևի կընդունեն, արդեն միջև առավոտ արդեն կիմանանք, կերևա այդ բանը։ Եվ մի ուրիշ վտանգավոր բանի մասին է խոսում, որ կամ հատուկ կամ արհեստականորեն առաջ է գալիս հայաստանցի արցախցի թեման, դուք դա նկատում եք, իսկապես կա այդպիսի բան, վտանգ տեսնեք, թե չկա։ Կա, ցավոք սրտի կա, որի դեմ պայքարում ենք մենք, որպեսի վերանա այդ հասկացողությունը, ես նորից եմ ասում, մենք հայ ենք, ունենք հայրենիք, մեծ եւ փոքր, Արցախ եւ Հայաստան, բոլորը դա հայ ժողովրդինն է, հայությունն է, հայությանն է, մենք պետք է կարողանանք
Այնպես անենք, որ այդ հասկացողություն հայաստանցի Ղարաբաղցի այդ խոսակցությունները վերանան։ Ամեն տեղից մեկը ելն ու մի բան խոսում է, սրում է հարաբերությունները, նորից միջև շտկվում է, նորից դրա համար ես կատեգորիկ դեմ եմ դրան։ Ղարաբաղցի հայաստանցի հասկացողություն չկա, կա հայ ժողովուրդ ու վերջ։ Ունեք հարցեր։ Ատրեմ։ Ուրեմն ես ասեմ, որ վարչապետի ասացը իրոք իր մեջ պարունակում էր ճշմարտություն։ Մենք միշտ ՀԱՊԿ-ի նիստերին, հավաքներին ներկայացել ենք, այսինքն ոնց որ մեկի ճորտը, այդպես կարելի ասել։ Մեր երկիրը մենք ցածրացրել ենք, նսեմացրել ենք, չենք կարացե մեր խոսքն ասենք։ Ինչ ասել են, մենք այդ ճանապարհով ենք գնում։ Հիմի մենք կարողանում ենք մեր խոսքն ասել, թե ոնց իրենք կընդունեն։ Այդքան ժամանակ չեն ընդունել, հիմի դժվար է արդեն, որ կարողանան ամեն ինչը ընդունեն, ոնց որ կա։ Մենք ուզում ենք, որ մեր երկիրը ինքնիշխան լինի, որ մենք ղեկավարենք մեր երկիրը, մեր երկրի տերը մենք դառնանք։ Էս է մեր ամբողջ խնդիրը։ Երբ որ ասենք հիմի մեր հարաբերությունները ռուսների հետ, նայեք տեսեք ոնց է, իրանք մեր հակառակորդին զինեցին, բայց նրանք մեր դաշնակիցներ, իրանք պարտավոր են նաև մեզ զինեն, պարտավոր են որպես դաշնակից։ Այդ ինչի՞ տվեցին, սու ինքնատ տվեցին, չէ՞։ Դե սուն էտի ինքնաթիռը, որ մոտեցավ սահմանին, կարան խփեն այդ սուն։ Մեզ պետք է հակաարթիռային կոմպլեքսներ, համալիրներ, որպես իրենց, որ տվել են այդ ռակետները, որ տվել են արթիռները, որպես այս արթիռները մեր վրա չընկնեն, մեր երկիր վրա չընկնեն, մեզ այդ ձևի համալիրներ են պետք, ոչ թե սու սահմանով, թե ինչ պետք է անեն սուն։ Սահմանացավ, խփելու ենք, թե ինչ պետք է անեն։ Մենք պետք է պահանջենք ավելի շատ իրանցից։ Տվել են նրանց արթիռներ, մեզ էլ տան հակաարթիռային համալիրներ, որպեսզի մենք կարողանանք իրանց դիմակայենք։ Պատերազմը մեկը անխուսափելի է, լինելու է։ Այ այսօրվա հանդիպումից հետո արդեն երևալու է։ Պատերազմ կլինի թե ոչ, շուտ կլինի թե ուշ կլինի։ Ինձ թվում է, եթե ինձ թվում է, դրա համար մենք պետք է պատրաստ լինենք միշտ։